Ապրում եմ, որ քեզ սիրեմ, շուրթերդ համբուրեմ ու ձեռքդ միշտ ես բռնեմ, ցավերդ ես ինձ վերցնեմ, սիրեմ, գուրգուրեմ, սիրտդ սիրով լցնեմ, երջանկացնեմ միշտ քեզ հետ հավետ, ահա այսպես։ «Քամի փչիր» երգի հեղինակը դու ես։ Չնայած որ մենք դրա մասին ու ընդհանրապես երկրպագուները իմացան բավականին ուշ, չէ՞։ Երգը գրելու հետ շատ անուններ են ընդհանրապես կապվում։ Նորություն էի ուզում անեի ռեպը հայկական երաժշտության հետ, այսպես ինչ-որ նոր, քանի որ Հայաստանում այդ ժամանակ չկար այդ ոճը, այդ ոճը պոպուլյար չէր, այսինքն չկար հայկական երգը միքս արած ռեպի հետ։ Այդ ժամանակ կային, օրինակ, հայ տղեկը կային, բան, բայց իրենք հայկականի հետ այսպես միքս չէին անում։ Կարծում եմ դա առաջի երգն էր, որը նման միքս արվեց, էլի։ Ինչու՞ չշարունակվեց այն հաջողությունը, որ ունեցաք այդ երգից հետո, ու դու ինչու դուրս եկար։ Լռենք դրա մասին։ Կոնֆլիկտ չի եղել որպես այդպիսին։ Իրականում մենք բոլորս բոլորի հետ հիմա շփվում ենք, շփվում ենք, բարևում ենք, խոսում ենք, ոչ այդքան մոտիկ, բայց շփում կա։ Չես փոշմանում հիմա, որ Գիտեք, ինչին եմ փոշմանել չասեմ, բայց ես միշտ մտածում եմ, որ Հայք խումբը մինչև հիմա մնար նենց ոնց որ ստեղծված էր, շատ-շատ մեծ հաջողությունների կհասնեինք։